մի հարց, արշավ Աղաշյանի տեխնացությունը լավիշում ենք եւս մեկ անգամ ներկայացվել էր 1 տարի առաջ եւ մերժվել է, դրանից հետո ընտրվել է Մայգրի վրա։ Շատ եք քննարկում ես երկու օրից, թե ինչպես դուք իրականի խմբակցություն արդյոք այդ տեխնացում կրկին անընդունելի է լինելու տեսանկյունից, նա ձայների շատ մեծ ամասնության արդեն ինչ փոխվեց այդ 1 տարվա ընթացքում, որովհետեւ տեխնացուն իվենչեցրած մոտեցումներով կարծես թե ինչ-որ էական փոփոխություններ չի ինչ-ի։ Չէ, չէ, ես դեր համաձայն չեմ։ Դրա մեկնաբանը ինչն է փոխվել, որ այժմ նա որպես տեխնացուս ծրի մեծ վստահություն վայելեց խմբակցության կողմից։ Ես դեր համաձայն չեմ, շատ լուրջ քննարկվել է նաև ելույթը Վաղարշանի ազգային ժողովի դահլիճում հարցազրույցը, մոտեցումները եւ դրական բավականին բաներ ենք տեսել, որ ազդել է որոշում։ Կասեք, որոնք են դրանք, այդ տարբերությունները։ Գիտեք ինչ, եթե դուք դնեք համատեք նախկին ելույթը այսօր վերջին օրերի անկեղծությունը ելույթի եւ թե գնահատողը դուք եք դրա համար ես ձեզ արդեն։ Դե մենք գնահատականը տվեցինք, քվեարկության մենք գնահատականը տվեցինք։ Ես չեմ ուզում մարդ ասեմ այս խոսքը սենց ասեց դրամատիկները չեք ասում։ Անկեղծությունը, անկեղծությունը հետաքրքրում է ինչն է փոքր։ Ես կարծում եմ ելույթը ամենավառ օրինակն է, եթե մարդկանց հետաքրքրում է, իրենք կարող են համեմատել երկրները քննարկումը ընդհանուր առմամբ եւ կտեսնեն տարբերությունը եւ անկեղծությունը, ազնվությունը, անմիջականությունը, որը որ վստահություն ներշնչեց իսկ մասնագիտական առումով նույնիսկ անցյալում որը գիտե բան չի։ Բայց Երևանից 3 տեխնացումներ եւ կապված կան գնահատություններ, բայց նրանցից մի երկուսը ասես թե ավելի այսպես քիչ գնահատությունների առնացան, այսօր արդեն ընդհանուր արդյունքներից հետո համացանցում մեղադրանքներ են հնչում իշխանության հասցեին, որ դավաճանեցին հեղափոխության արժեքներին այս դրությունը կատարելու։ Իսկ ով է դա գնահատականները ինչ ես նկարում։ Փոխհարաբերության անդամներ, տարբեր աճկերներ, դուք ինչ եք կարծում։ Իշխանությունները, ասում են, որ չեն ձևավորելու սահմանադրական դատարան, որը որ լինելու է Խամաչիկային կամ որը որ լինելու է պատկանելու է իշխանության, այլ իշխանությունը ձևավորելու է սահմանադրական դատարան, որը որ լինելու է նոր, որը որ լինելու է սկզբունքային, իսկ այդ առումով ես կարծում եմ ազգային ժողովի պատգամավորները քննարկումներից հետո իրենց որոշումը կայացրել են։ Եվ չեմ համարում, որ ստեղ մենք որևիցե մեկին դավաճանել ենք, վերջի վերջո նախ եւ առաջ պետք է հասկանանք ովքեր են այդ խոսացողները եւ վստահեցնում եմ ձեզ մենք ում էլ ընտրեինք, ում էլ բերեինք, ինչ տեխնացու լինի, մշտապես լինում են տարբեր շահեր, տարբեր թե պատգամավորներ, թե հրապարակախոսներ, մշտապես ունենում են իրենց պատկերացումները, իրենց տեխնացուները, հիշում եք քննարկվում էր տարբեր անուններ էին հնչում, ես նույնիսկ հերքել եմ տարբեր անունների հետ կապված լուրերը, այդ անունները հնչելու ժամանակ հնչում էին քննադատություններ, հլը չարաչադրված այդ մարդիկ։ Կրկնում եմ, շատ դժվար է նման ձևով գնահատականներ տալ այն պարագայում, երբ որ անձնական շարգագրվածություն ունեն, իսկ որոշ գործընկերներ քաղաքասարակության մեջ եւ այլ ունեն այլ պատկերացում, իշխող խմբակցություն այդ գործադարձի ժամանակ պատգամավորների վրա համարում եք, որ հանգուցալուծվեց այդ դժվարժանը։ Գիտեք ինչ, ես համարում եմ, որ շատ երկար ճանապարհ կա անցնելու եւ մենք ունենք բավականին անելիքներ ոչ միայն համանդրական դատարանում, այլ ընդհանուր դատական համակարգում, դա փաստ է, բայց ցավոք սա երբ որ մենք այդ դրամասին խոսում ենք, նույն այդ գործընկերները, որոնք այսօր քննադատում են, պնդում են, որ համանդրական, նույնիսկ համանդրական դատարանում ճգնաժամ չկա։ Այսօր այլ հարց են հրատարակում ըստ նպատակահարմարության, բայց կարծում եմ մեր գործընկերներ քաղաքացիները տեսնում են, թե ով ինչ ժամանակ ինչ է ասում, դա իրենք իրեն հասկանում, որ ընդդիմությունը չմասնակցեց փաստորեն քվեարկության, իշխող ուժը ինքը ընտրեց 3 տեխնատոր։ Այն ընդդիմության որ ասում եք ընդդիմություն, ասում էին Բարգավաճ Հայաստանը, ասում էր մենք քրեարկությունին չենք ընտրել, Լուսավոր Հայաստանը ասում էր, որ մենք սահմանադրական դատարանում ճգնաժամ չենք տեսնում, միևնույն ժամանակ չէր ուղարկում դիմումը սահմանադրական դատարան, հետո երբ որ արդեն ժամանակ անցել էր ուղարկում էր նորից սահմանադրական դատարան, գիտեք ինչ դժվար է ինձ համար գնահատական տալ նման գործողություն։ Իսկ ինչ է քննարկում ընդհանրապես դրամա եղել է կարող։ Նոր զուտ իրավագիտությունից ենք խոսում, քանի որ բոլորս իրավագիտության ֆակուլտետի։ Չէ, զուտ ասեմ ֆակուլտետից ենք խոսում մեր դասախոսներին ենք քննարկում։ Չէ, նման բան չենք քննարկում։ Այսինքն հավանական է, որ Հրայր Թովմասյանը նորից ընտրվի այս կազմի կողմից ՍԴ նախագահ։ Ես նման հնարավորություն
ընդհանրություն գրեթե Կոնկրետ օրինակ Խունտկարյանի հասցեին, որ նա վերադասի հրահանգները կամ կատարող է, այսպես շատ խոնարհաբար եւ այլն։ Այդ առումով ձեր ռեյտինգի խնդիր չեք տեսնում։ Տեսեք, դուք բան եք ասում, այդ արտահայտություն է կան, որ շատ անձնական է ու շատ մի բզայկություն է, անձնական դարձ, ես դրան համաձայն չեմ, ես գտնում եմ, որ այս ժամանակահատվածում ընդհակառակը պատմական եղել են մարդկանցից, որը որևիցե ձևով մենք դատական համակարգի հետ կապված որևիցե ձևով չենք ունեցել մի գետ օրինակ, որտեղ ինքը համաճիկի դերում է։ Այս ժամանակահատված, այսինքն այս ժամանակի եք այլո։ Գիտեք ինչ, հիմա նստել ենք, մենք կենսաբրություններ ենք ուզում քննարկենք, փաստը այն է, որ այս պաշտոնին հավակնելու համար կան շատ խիստ պահանջներ, պահանջները շատ խիստ են իրոք, և այսօր ընտրվել են նոր դատավորներ, որոնք որ կանեն իրենց աշխատանքը և չեն հանդիսանում Հայաստանի Հանրապետության գործող իշխանության ոչ սպասարկումները, ոչ որևիցե կապելուները։ Դե նախկին իշխանություն, դուք բոլորդ նախկին իշխանությունների հետ նույն շենքում աշխատել եք, մենք բոլորս նախկին իշխանությունների հետ ինչ որ ձևով առնչվել ենք, ապրում ենք այս երկրում։ Ո՞վ է հարցնում։ Ես տարբերություն չեմ ունեցել, որ մի զեկույցում կոնկրետ մեղադրանքներ էր հնչվում, օրինակ պարոն Խունտկարյանի, հետո պատասխանատու պաշտոն ես բաղացրել, 10 տարի պալատի նախագահ է եղել Վճռաբեկ դատարանի։ Ես մարդկանց դատելով չեմ զբաղվում, ես զբաղվում եմ նրանով, որ արտահայտում եմ մեր կարծիքը, կարծիքը այն է, որ պարոն Խունտկարյան այսօր կարող է իրականացնել սահմանադրական դատարանի դատավորի պարտականությունը։ Եվ այդպես, կարծում եմ, խմբակցություն եւ քվեարկած 80-ից ավել մեր պատգամավորը։ Պարոն Սոնյակ, մամուլը գրում էր, որ կառավարությունից գործածից կարծես թե պատգամավորներին ասել են անպայման կողք քվեարկել, որ սահմանադրական դատարանի ծնունդը կարծես թե ռուսիկան է մամբան, այսինքն գործադիրը ազդերը պատգամավորներին քվեարկել։ Գործադիրը ներկայացնում ազգային ժողովի իշխող խմբակցությունը եւ գործադիրը դա մի թիմ է, ընդդեմից որևիցե բան ասել հրահանգել, նման չկա, մենք քննարկումներ, իսկ Թնջուկը լուծելու համար մենք չի, որ սրանով վերջնականապես լուծվելու է, և սա ինչ-որ շատ նման բան չկա, քննարկում է եղել, կարող եմ ասել, որ այսօր առավոտյան դուք գիտեք, որ գրվել է մամուլում, էլի քննարկում է տեղի ունեցել, այդ որոշումը կարծես։ Իդեպ ասեմ շատ տարբեր քարտիկներ են եղել, եղել են դեմ, կողմ, տեխնացուներին, բոլոր տեխնացուների հետ կապված, բայց խմբակցությունը քննարկել եմ, կասեմ միասնական որոշ, որը իմ եւ իրականացել։ Դուք երեք անգամ Հալաճանյանին առաջարկեցիք, պատասխանեցիք, երբ նա քննադատում էր տեխնացուներին, մասնավորապես Էլգա Շաթիրյանին, խոսում էիք նաեւ, որ մարդիկ տեսակետ են հայտնում այս կամ այն շահերից ելնելով։ Ըստ ձեզ Արման Բաբաջանյանն ունի որոշակի շահեր, որոնցից ելնելով օրինակ Շաթիրյանին քննադատում է։ Ես ասեմ, որ հաճախ կոշտ է գնահատվում իմ արձագանքը, որը որ կարա իրականում շատ ավելի կոշտ լինի, եւ ես երեք կոշտ չեմ արձագանքել, ես ուղղակի ափսոսանք եմ հայտնել, եւ կարծում եմ պարոն Բաբաջանյանը նույնպես իր պատասխանի մեջ դա արձանագրեց, արձագանքեց, թեման այս փուլում համարում եմ սպառված, եթե դրա կարիքը կլինի, նորից կրզրուցենք։ Պարոն Խունտկարյանը, պարոն Խունտկարյանը իր տեղնացյան քննարկման ժամանակ եւ անդրադարձավ Գերագույն դատարան ձևավորելու նախաձեռնությանը, նշեց, որ դա իր համար անընդունելի է, քանի որ դատական համակարգային ինստիտուտներ իրար միացնելու
նման գործողությունները արդյունավետ չեն լինի, ավելի լավ է խնդիրները տեղում ֆիքսել, ոչ թե դիստիկտների տարած աշխատանքն է դրանցով հանդերձ գցել ժյուրիից։ Սա արդյոք նախ այս գերագույն դատարանի ստեղծելու հարցը շատ սկզբունքային հարց է քաղաքականների համար, թե ոչ, եւ եթե այո կամ ոչ, ապա դա որևէ ազդեցություն գործել է քաղաքականի տեխնատությանը կողմ քվեարկելու արդյունքում։ Ոչ, չի գործել, սկզբունքային է անել լավագույնը հնարավորինից եղած նորից, եւ դա է հիմնական սկզբունքը։ Իսկ մանրամասն թե կոնկրետ այս հարցի այս կետի փոփոխման հետ կապված կամ այս դիրքորոշման հետ կապված եղել է խնդիրները, անձն որոշումները ընդհանրականը դիտվում եւ որոշումները հարցում ընդհանրապես։ Տեսեք, այսպեսի մի հարց, երբ որ նախագծի հետ առաջարկի համանրական փոփոխությունների համաժողովի տվյալ անդամներով կերակել էին այս դիրքը, ասում են հնարավոր է դեսա գործնական ամենահավանական տարբերակն է, որ եթե գերագույն դատարան ձևավորվի, ապա դա կարող է ձևավորվել ներկայիս վճռաբեկի եւ նոր ՍԴ-ի կազմի անդամների, այսպես ասած, հիման վրա։ Հիմա չի կարող խնդիր առաջանալ, որ ենթադրենք պարոն Քնկարյանն է հիմա արտահայտվել անգամ իր տեխնացիոնը քննարկելու ժամանակ, որ դեմ է դրան։ Նոր ճգնաժամ միգուցե ժամանակ ասունանա։ Միգուցե չէ։ Ինչո՞ւ։ Որովհետև միգուցեով հարցը որովհետև տվյալ տեխնացիոն, որը ընտրվել է միջև անգամ իր ընտրվել է նման տեսակետը։ Նույն տրամաբանությամբ կարելի է հարցնել, որ եթե 88 պատգամավորից մեկը ասել է, որ այս տեխնացիոնը դեմ է, կարող է հետագայում խնդիր առաջանա կամ չառաջանա։ Դա օդի մարդը շահառու է։ Ներեցեք ձեր հարցը հստակ չէ, ես չեմ կարող դրան հստակ պատասխանել, որովհետև միգուցե Արդյոք Սիմոնյան, հիմա արդեն կարող ենք ասել հստակ արտիստի չասեցի, լուծվեց համանդրական դատարի ճանաչումը։ Ես կարծում եմ, որ մենք դեռ այդտեղ անելիքներ ունենք շատ։ Ես ոչ միայն համանդրական դատարան, այլ նաև դատական համակարգում մշտապես մեր քաղաքացիները դժգոհում են, ասում են դատական համակարգի հետ կապված խնդիր կա, շատ ավելի մեզանից կտրուկ եւ շատ ավելի արագ քայլեր են պահանջում, հասկանալով բնական է այդ պահանջները, մենք անում ենք ամեն ինչ, որպեսզի Հայաստանը ծնունդներին չտանելով հնարավորինս ճիշտ եւ օրինական լուծումը տան, ու ես վստահ կարող եմ ընդնել, որ դա ստացվում է եւ մենք կունենանք դատական իշխանություն, այնպիսի դատական իշխանություն, որը համապատասխանում է նոր Հայաստան։ Նոր անդամները ժողովրդի վստահությունը նվայելում են։ Գիտեք ինչ, չեմ կարող ասել։ Չեմ կարող ասել։ Իսկ բանը բավական է։ Կարող եք դա ասել։ Դուք կարող եք ասել։ Իշեք, իհարկե դու մեթե չի կարող։ Մենք օրինակ չշփվում ենք մարդկանց հետ, բայց ես ձեզ հարց եմ տալիս։ Ես օրինակ հիմա ես համարում եմ, որ իշխանությունը, ես համարում եմ, որ իշխանությունը վայելում է Հայաստանի Հանրապետության վստահությունը։ Եվ ես համարում եմ, որ ես կարող եմ իմ քաղաքացիների հետ խոսեմ, բացատրեմ, ասեմ, այս որոշումը կայացրել եմ այս պատճառով, այս որոշումը կայացրել եմ այս պատճառով։ Եթե չի վստահի, կտրի մի այլ պատգամավոր, որը հետագայում համաձայնվի, կտրի որևիցե մեկը։ Նախորդ դատավորները վերաբերյալ պնդում եք, որ ժողովրդի վստահությունը չեն վայելում։ Հիմա կան տարբեր մարտիկ էլի քաղաքացիական, եթե քաղաքական գործիչ ասում են, որ նոր ընտրվածներ ընդունել չեն հակաշրջանական եւ այլն։ Չեն վայելում, որովհետեւ նրանք ներկայացրել նախկին քաղաքական իշխանությունը, կգրեմ քաղաքական իշխանությունը, եղել են քաղաքական սպասարկու, եղել են ՀՀԿ-ի անդամ, ՀՀԿ-ի անդամ։ Հիմա ուզում եք դուք բոլորին անհատապես քննարկեք, կարող եմ ձեր հետ անհատապես բոլորին քննարկել։ Ուղղակի վախենամ վերացական, ուղղակի վախենամ վերացական քննարկմանը չդիմանալ, որովհետև վերացական քննարկում այո լուրջ է, որովհետև վերացական չեն քննարկում։ Ես հայտարարության ձեր դակով հայտարարությունները վերադարձ եմ տալիս։ Ես պատասխանեցի։ Հրաշ ֆորմացիան եղել է հանրապետական կուսակցության ներկայացուցիչ, դատավորները, որոնք որ ներկայացված են եղել, քննել են բազմաթիվ ընտրությունների հետ կապված որոշումներ եւ կայացել են որոշումներ, որը որ ասել եմ մի անգամ կոֆեի բաժակի նայողը պիտի տանես, որ հասկանաս ինչ են ասում, տարբեր ըստ անունների բոլորի հետ կապված գնահատականը տրվել։ Այս դեպքում համեմատականները անցկացնելը ուղղակի անտեղ է։ Իսկ վերացական հարցեր տալու միշտ վերացական պատասխաններ են։ Վերացական հարց չի, համեմատականը անելու հարց։ Մեկ տարվա ընթացքում պարոն Վաղարշյանն ինչպես փոխվեց, որ համոզեց իշխող մեծամասնությանը, որ ինքը արժանի այս պաշտոնը։ Ես արդեն ասացի, շատ դուր է եկել պատգամավորներին մոտեցումը, անկեղծությունը պարոն Վաղարշյանի, որը որ մենք տեսանք ազգային ժողովի նիստերի դահլիճում։ Առաջին անգամ այդքան ազնիվ չէ։ Առաջին անգամ ոչ թե ազնիվ չէր, երևի ավելի լարված էր եւ ավելի ասելիքը միգուցե տեղ չհասավ, միգուցե մենք չկարողացանք իրար հետ
այսպես ասած այդ կոմունիկացիան հասկանալ, թե մարդու ուզածը, սկզբունքները, մոտեցումը որն է եղել։ Հիմա մարդը ելույթ ա ունեցել, ազգային ժողովի պատգամավորները պետք է որոշում կայացնեն, տեսել են, նայել են, դուրներ եկել, որոշում են կայացրել, որ այնուամենայնիվ այս մարդը վստահություն է ներշնչում եւ իրավական առումով կարող է հանդես գալ համանական դատարանին։ Բայց Վաղան Հովակիմյանի համար էր անհարգալից, որ երկու անգամ ներկայացրեց պարոն Վաղարշյանը այդ նույն։ Գիտեք ինչ, դա քննարկումն է, որի ընթացքում պարզվում է վերաբերմունքը, այսինքն նույն հարցի պատասխանը, օրինակ ինձ անձամբ այդ հարցի, պարոն Հովակիմյանի հարցի պատասխանը դուր եկավ, թե ինչպես արձագանքեց։ Քննարկումը, այն մարդիկ որոշում են գասել, շնորհակալություն, ժողովուրդ։